ելույթի համար ձայնատրվում է Նահերա Զորաբյանին, համեցեկտիկին Զորաբյան, կենտրոնական ամբիոնի մոտ։ Հարգելի խորհրդարան, հարգարժան նախագահող, կարծում եմ այս նախագծի քննարկմանը այսօր հետևում են մեր հարյուրավոր, եթե ոչ հազարավոր հայրենակիցներ եւ նաեւ կալանավայրերից են հետևում դատապարտյալներ, կալանավորներ, ում ճակատագիրը կարող է որոշվել այսօր։ Եթե շատ պատգամավորների համար այս նախագիծը ընդամենը մարդասիրական ակտ է, ինձ համար սա իմ կյանքի ամենօրյա աշխատանքն է։ Ես երևի թե այն եզակի պատգամավորներից եմ, որ ամենօրյա ռեժիմով կապի մեջ եմ Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր կալանավայրերի հետ եւ նաեւ որպես Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահ, մեր հանձնաժողովի ամենօրյա աշխատանքի օրակարգում է քերակատարողական հիմնարկների, դատապարտյալների, կալանավորների խնդիրները։ Առաջիկայում ես շատ մեծ առաջարկությունների փաթեթ եմ ներկայացնելու, որը չի վերաբերում համաներման այս նախագծին, բայց վերաբերում է ընդհանրապես քերակատարողական հիմնարկներին, մասնավորապես արժե բուժ ծառայությունները թողել քերակատարողական հիմնարկների ենթակայության տակ, թե ոչ, եւ մի շարք այլ հարցերի վերաբերան։ Հարգարժան կառավարություն, հարգելի նախարար, կարծում եմ դուք եւս ստացել եք բողոքներ եւ նաեւ հանդիպել եք նույն այն հարազատների հետ, կալանավորների, որոնց հանդիպել եմ ես, որոնք գտնում են, որ համաներման այս ակտը աննախադեպ չէ եւ իհարկե առաջարկում են բազմաթիվ հոդվածներ, որոնք պետք է եւ անհրաժեշտ է ներառել համաներման այս նախագծի մեջ։ Ես հասկանում եմ, որ մենք չենք կարող համաներումը տարածել Հայաստանի Հանրապետության բոլոր 2800 քանի դատապարտյալների եւ կալանավորների վրա, բայց մենք չպիտի մոռանանք, որ վերջին համաներումը Հայաստանում տեղի է ունեցել 2013 թվականին, այսինքն գրեթե 6 տարի համաներում չի եղել, եւ այո, մեր եւ նաեւ դատապարտյալ ների կալանավորների հարազատների ակնկալիքը շատ ավելին էր, որ համաներումը շատ ավելի լայն հոդվածներ պիտի ներառեր։ Հոդվածներից շատերի իմ գործընկեր Սերգեյ Բաքրացյանը ներկայացրեց, եւ մենք առաջինից երկրորդ ընթեցման պնդելու ենք, որ բազմաթիվ հոդվածներ, որ ներառած չէ համաներման այս նախագծում, ներառվի, բայց ես կցանկանայի անդրադառնալ մի քանի այլ խնդիրների, որոնց վերաբերյալ առանձին զեկույցով որպես ազգային ժողովի պատգամավոր ես առաջիկայում հանդես եմ գալու։ Խոսքը վերաբերում է կրկին ծմահ ազատազրկվածներին։ Այսօր մենք ունենք 93 ծմահ ազատազրկված, որոնցից 16-ը 18-ից 21 տարեկան հասակում են կատարել այդ արարքը։ Եթե մենք նայում ենք միջազգային փորձը, նայում ենք բազմաթիվ երկրների օնենսդրությունը, ապա օրինակ Բոսնիայում, Ավստրիայում ծմահ ազատազրկում նշանակում են 21 տարեկանից սկսած։ Մեզանում շատ հետաքրքիր օրենք է, շատ հետաքրքիր է սահմանում քրեական օրենսգիրքը։ 18 տարեկանից 1 օր պակաս, 1 օր պակաս տարիքի անձին մենք իրավունք ունենք դատապարտելու առավելագույնը 10 տարի ազատազրկման, 1 օր անցավ, նա այլևս կարող է դատապարտվել ծմահ ազատազրկմամբ։ Պարոն նախարար, միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, որ անհատական մոտեցում պիտի ցուցաբերվի։ Այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ 1993 ծմահ ազատազրկվածներից 13-14-ը զինվորական ծառայության ժամանակ բանակում կատարած դեպքերն են։ Հիմա լինենք մենք մեր խղճի արչեմ անկեղծ, եթե սպան փորձել է անարգել զինվորին, կրկնում եմ, այդպիսի դեպքեր ունեն, դատապարտված են ծմահ ազատազրկման, 18-19-20 տարի նստել են, արդյունքում եղել է սպայի մահը, հիմա մոտ 20 տարի նստած են այդ տղաները, արդեն տղաները չեն, հասուն մարդիկ են, իրավունք ունեն նրանք ակնկալելու, որ գոնե ռեժիմ կփոխվի, գոնե համաներմամբ կամ ներմամբ կներեք, կամ վաղաժամկետ ազատման ազատ կարձակվեն։ Հորդորում եմ ձեզ, 14 դեպքերը զինվորական ծառայության կրկին քննել, անհատական մոտեցում ցուցաբերել, հատկապես մեկ վկայի, մեկ ցուցմունքով ծմահ ազատազրկվածներին։ Խոսեցիք վաղաժամկետ ազատ արձակման, Ստեփանի գործին ծանոթ եք,
23 տարի նստած է, գիտեք ինչ հարց է տվել Վաղակետ ազատման հանձնաժողովը, ասել է դուք այս տարիների ընթացքում բանաստեղծություն գրել եք թե չէ, պատասխանել է ոչ, ասել է եթե ոչ, նշանակում է դուք մարդկայնորեն չեք փոխվել, որովհետև շատերը, երբ որ սկսում են բանաստեղծություն եւ վեպ գրել, մենք կարող ենք անհատական մոտեցում ցուցաբերել եւ ասել, որ նրանք փոխվել են, սա աբսուրդագույն հարց է, հիմա մենք պետք է հասկանանք այդ հանձնաժողովը ընդհանրապես, ովքեր են այդ հանձնաժողովի անդամները եւ նրանք տարական գիտելիքներ ունեն, թե ինչպես պիտի աշխատել դատապարտյալների հետ։ Տույժերի հետ կապված, քանիցս բարձրացրել եմ այս խնդիրը արդարադատության բոլոր նախկին նախարարների առջև։ Ես հասկանում եմ, որ հերախոս կալանավորի դատապարտյալի մոտ լինելու իրավունք չունի, բայց պատասխանեք հարցին, մենք այսօր ունենք դատապարտյալներ, կալանավորներ, 30%-ի հարազատները արտագաղթի պատճառով Հայաստանում չեն։ Ինչ անի մարդը, ինչ էինք ասում, ասում ենք մի սենյակում Skype դրեք, իրեն օրենքով հասանելի տեսակցության ժամը սպարի դատապարտյալը կալանավորը Skype-ով խոսելու արտագաղթած իր բարեկամի հետ, չունի մարդը հարազատ։ Եթե այդ հնարավորությունը չեք տալիս, հերախոսով փորձում եք շփվել, հերախոսն էլ բռնում եք, տույժը գրում եք եւ այլևս նա զրկվում է իր մնացյալ արտոնություններից։ Սա օբյեկտիվ է, սա արդար է, սա օրինաչափ է, իհարկե ոչ։ Ցավոք սրտի իմ ժամանակը սպառվեց, առաջինից երկրորդ ընթերցում մենք կներկայացնենք առաջարկներ, որոշակի հոդվածներ համաներման այս ակտում ներառելու համար, որովհետև ես կրկնում եմ, մարդասիրությունը չպիտի լինի ընտրովի։ Շնորհակալ եմ, իսկ ծմաղների հետ կապած ես շատ մեծ նախագծով ձեզ կդիմեմ առաջիկայում, պարոն նախարար։ Շնորհակալություն։